Պարոն վարչապետ, Լոռու մարզից ինչ ատում արձակեց, Պարոն վարչապետ, Լոռու մարզային կառավարական վարչության պետ։ Դա հին կամուրջն է, որ փլվել է։ Հենց ծանր նամակացին չենք գրես։ Նկարներ էլ կան գրված ճանապարհի Ինչքան է երկար, հա։ 7 կիլոմետր։ Մենք ծնվել ենք 2008 թվականին, հենց այդ ժամանակ էլ իրականացրել է, 16 տարի է, ոչ մի Դե ինչ վիճակում է։ Վատ վիճակում է, Որտեղ է։ Չէ, չէ, որտեղ է, ստեղ, հա։ Այս ճանապարհով սենց բարձրանա։ Շնորհակալություն։ Խնդրանք ունեմ ձեզ, մենք աղետից տուժած ենք, Ակումի այս կայարանի թաղամասում, տունը մեզ տրամադրել է երկաթգծը, ամուսինս կայանապետ ա եղել, 94 թվականից ապրում ենք այդտեղ։ Դա ինքնաշեն չի, դա մեզ տվել է երկաթգծը, բայց երկաթգծը այդ տունը հատկացրել է, չեմ կարող ասեմ կոնկրետ որ թվականին համայնքին, ու մենք չենք կարողացել սեփականացնենք, որովհետև ունեցել ենք անչափահաս երեխաներ, 4 բազմազավակ մայր եմ եղել, աշխատողն ինքն էլ, ու չեմ մտածել, որ կարող է գետը վարարի։ Մի 30 տարի այդ տանն ապրել եմ, պարոն վարչապետ, մի 8 անձով, 3 անչափահաս երեխաներով։ Հիմա հազար ներողություն, 30 տարի գույքը վճարել եք։ 160 քառակուսի համար ինքը վճարել է, մենք տոկի ամեն ինչ ձևով ինչը մեզ հասանելի կա, մենք վճարել ենք։ Գույքահարկի բազաները մի հատ հանենք։ Հələ այդ բոլոր պրոբլեմատիկ դեպքերը մի հատ կհավաքեք, մի հատ հասկանանք, մի հատ խորհրդակցություն անենք, հասկանանք։ Խնդրում եմ ձեզ ուղղակի, այս երեք Խոսեցինք, պայմանավորվել ենք, մինչև ձեր գալն ենք։